Բարի երեկո։ Հայաստանում վերջին մի քանի օրերը չափազանց հետաքրքիր են ասում։ Եվ ոչ միայն այն պատճառով, որ Մատենադարանի հարթակում ըստ ամենայնի սեփականատիրոջ փոփոխություն է տեղի ունենում, եւ Հայազգային կոնգրեսում փոխարինելու է գալիս Հայազգային կարապետիչը։ Օրերը հետաքրքիր են նաեւ այն պատճառով, որ Հայաստան եվրոպական կառույցների բարձրաստիճան ներկայացուցիչ է ժամանել, ում ժամանումից դեռ երկար ժամանակ առաջ որոշակի շրջանակներում այնպիսի մի ոգևորություն էր առաջացել, որ տպավորություն կարող էր ստեղծվել, թե ինչ-որ մարգարե է մեր երկիր գալու։ Մասնակցական այդ օրին ոգևորված էր մյուս մասը սրտնեղած, երրորդներն էլ միգուցե նույնիսկ վախվորած, բայց ամեն դեպքում շատերի մոտ առանձնատուկ զգացողություն կար։ Я пригласил вас, господа, с тем, чтобы сообщить вам пренеприятное известие. К нам едет ревизор. Հայաստանում է Եվրախորհրդի մարդու իրավունքների գլխավոր հանձնակատար Թոմաս Համարբերգը։ Նա արդեն մի շարք հանդիպումներ է ունեցել քաղաքական, լրագրողական և քաղաքացիական հատվածների ներկայացուցիչների հետ և բնականաբար լսել իրեն հետաքրքրող հարցերի շուրջ կարծիքների ամբողջ բազմազանությունը, որը մեր երկրում հասկանալի պատճառներով ծայրահեղության ֆանտաստիկ դրսևորումներ է ստանում։ Օրինակ, կան մարդիկ, ովքեր հարգարժան եվրոպացի պաշտոնյային համոզում են, որ մեր երկրում ամեն ինչ օքեյ է կամ գրեթե օքեյ։ Մյուսներն էլ նույն պաշտոնյային համոզում են, որ ամեն ինչ վատ է, ընդ որում վատ այնքան, որ ամեն նման պատմությունից հետո երևի թե կարիք կա Համարբերգի արյան մեջ շաքարի պարունակություն նստուգել։ Բայց դա չէ խնդիրը, և իրականում շատ լավ է, որ հնարավորություն կա ազատորեն արտահայտելու եղած կարծիքները, ինչպես օքեյ ասողների, այնպես էլ շաքար առաջացնողների։ Այդուհանդերձ խոսենք մի թեմայի մասին, որը կարծում եմ շատերին է մտահոգում։ Մի քանի տարի առաջ մեր իրավապաշտպաններից մեկը նամակ էր գրել Եվրախորհրդին, որում հայտարարում էր, թե Հայաստանը օկուպացրել է Ադրբեջանի տարածքները և պահանջում էր պատժել մեր երկրին։ Սա ֆանտաստիկ պատմություն չէ, սա իրական դեպք է, որը տեղի ունեցել մեր երկրում, իսկ նամակի հեղինակը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, ով իմ ջալուստ նույնպես հանդիպել է Համարբերգին։ Իրականում որքան է լիբերալ նայեմ տարատեսակ ազատություններին, ոչ մի կերպ չեմ կարողանում հասկանալ մարդկանց, ովքեր դիմացինի ձեռքը ճիպոտ են տալիս ու խնդրում ծեծել իրենց, ու ծեծվելուց էլ հաճույք են ստանում։ Նորմալ բան դրա մեջ հաստատ չկա։ Երբ մարդիկ եվրոպական կառույցներին նամակներ են գրում ու պահանջում պատժել մեր երկրին, կիրառել ամենախիստ պատժամիջոցներն ու անգամ հեռացնել Եվրախորհրդից, միանգամից ճիպոտն է աչքիս առաջ գալիս ու ծեծվել ցանկացողը, քանի որ եթե ճիպոտով ծեծում են քո երկրին, քեզ էլ են չէ ծեծում։ Вот ты думаешь, это мне дали 15 суток? Это нам дали 15 суток. Համարբերգին լիքը բաներ են ասել, բազմաթիվ խնդիրների մասին տեղեկացրել, որոնց մեծ մասն իսկապես էլ առկա է և որոնք հաստատ պատիվ չեն բերում մեր երկրին։ Իհարկե պետք է խոսել այդ մասին, բայց արդյոք նույն Համարբերգին կարող է օբյեկտիվ, բարեսխորքային առումով օբյեկտիվ բողոք ներկայացնել մարդը, ով Եվրոպային ասում է, թե Հայաստանը օկուպացրել է Ադրբեջանի տարածքները։ Արդյոք նրա ասածները որևէ ընդհանրություն ունենալու են իմ երկրի շահերի հետ։ Դժվար թե։ Արդյոք Հայաստանի Հանրապետությանը պատժել հորդորող գործիչը կարող է երկրի խնդիրներով իրապես մտահոգ մարդ համարվել, չեմ կարծում, և կարող եմ հիմնավորել։ Հարևան Իրանի իշխանություններին ճնշելու նպատակով աշխարհի մի շարք պետություններ պատժամիջոցներին կիրառում այդ երկրի նկատմամբ, օրինակ, արգելվում է այդ երկրին նորմալ ինքնաթիռներ վաճառելը։ Արդյունքում այդ պատժամիջոցի հետևանքով ծովորական իրանցիներին են զրկվում ժամանակակից ինքնաթիռներից օգտվելու հնարավորությունից, և որպես արդյունք այդ երկրի ինքնաթիռներն սկսել են հաճախ վթարվել, որոնց հետևանքում հենց ծովորական մարդիկ են մահանում, Իրանի շարքային քաղաքացիներ։ Արդյոք մեր բանակի մասին ամենակեղտոտ պատմությունները պատմող, պետությանը պատժել հորդորող սուտի լիբերալները գիտակցում են այս պարզ ճշմարտությունը, իհարկե գիտակցում են, իսկ ինչու են անում, շատ պարզ։ Որքան սարսափելի լինի քո ներկայացրած պատմությունը, այնքան մեծ կլինի լիբերալ երկրներից խոշոր գրանտ կպցնելու հավանականությունը։ Опять эти страшные истории. Простите, я не представился. Карудо. Попугай Карудо. Эти истории часто не дают мне спать. Да. Իհարկե հրաշալի կլիներ, որ Համարբերգը գար, մարդկանց բողոքները լսեր, գնար իր Եվրոպան ու մեր բոլոր խնդիրները լուծվեին, մենք էլ ապրեինք գոհ ու երջանիկ, ու հենց նոր խնդիր առաջանար, Համարբերգին էլի մեր երկիր հրավիրեինք։ Добрый доктор Айболит,
он под деревом сидит, он под деревом сидит. Приходи к нему лечиться, и корова, и волчица. Всех излечит, исцелит, добрый доктор Айболит, добрый доктор Айболит. Բայց այդպես չի լինում, իհարկե չի լինում եւ չի էլ կարող լինել։ Համարբերգը լավ մարդ է երևում, բայց արդյոք մեր խնդիրները հուզելու են նրան այնքան, որ մեր փոխարեն նա լուծի դրանք, մեր փոխարեն։ Եվ ավելին, երբ քո փոխարեն քո խնդիրը լուծում է մեկ ուրիշը, նա ստանում է քո խնդիրները լուծելու, հետեւաբար նաեւ քո պատկերավոր ասած սեփականության իրավունքի մի մասը։ Միգուցե կոսմոպոլիտ տղերքի համար դա միևնույն է, բայց ինձ եւ վստահ եմ շատ շատերի համար դա մեղմ ասած ընդունելի չէ։ Առողջ եղեք.